Անհատ ձեռներեց եմ, տաղավար ունեմ, աշխատում եմ շուրջ 24 տարի։ Դոնարա։ Տեսեք, մենք տնօրինությանը դիմել ենք, որ եթե բոլորս էլ համաձայն ենք, այստեղ կանգնած բոլորը համաձայն են, որ վերանորոգումը լինի, որևէ մեկը չի առարկել։ Բոլորիս համար շատ ավելի լավ, մաքուր, կոկիկ, գեղեցիկ հարդարումով կանգնած տաղավարներում աշխատենք։ Բոլորը այստեղ 25-ից 30 տարի արդեն աշխատում են։ Հիմա տնօրինությունը մեզանից հարց է տվել, թե ինչ ենք պահանջում մենք, ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ կարգավորվի ներսի վիճակը, իրենց վերանորոգումը լինի եւ հետո այս մարդիկ բոլորը ամեն մեկը իր տարածքում տեղավորվի, աշխատի։ Այստեղ պետք չի որևէ բան քաղաքականացնել, որևէ բան ավելորդ թեմա սարքել, որովհետեւ բոլորն էլ միահամուռ աշխատել են տարիներ շարունակ, մեկը մյուսի նկատմամբ հարգանքով։ Ես չգիտեմ ձեզ ով ինչ է ասել, որ այստեղ եք, բայց ես ձեզ ասում եմ, այստեղ ավելորդ որևէ քայլ չկա։ Մարդիկ այսօր կանգնել են, ահա խնդրեմ, ես դիմում նամակը խնդրանքով գրել եմ, ես բերել եմ, որ բոլորի համար կարդան, բոլորը հասկանան, սա իրենց պահանջն է, թե ոչ, ստորագրությունները կհավաքենք, կուղարկենք մեր տնօրինություն։ Տնօրինությունը ես միշտ եմ տեսնել դա, որ բոլոր հարցերում ընդառաջել են։ Հիմա այս հարցում էլ մեզ կընդառաջեն։ Այսքանը, ավել հարց ինչ որ ունեք, ասեք, ես կպատասխանեմ, խնդրի։ Արդեն 5 օր, 6 օր կա այդ խոսակցությունը։ Չէ, 5-6 օր խոսակցությունը կա, բոլորս էլ մտածել ենք, բոլորս էլ հասկացել ենք, վերանորոգումից հետո բնականաբար մի փոքր տեղի վարձը կավելանա, բայց բոլորը պատրաստ են այդ ավելացած մի փոքր տեղի վարձով իրենց տաղավարներում նորից կանգնեն, նորից աշխատեն։ Այլ տարբերակ, այլ խնդիր ես չեմ տեսնում այստեղ։